Արաք սաղ է գոբետի տեղն իմացավ, բաղը հասը փոխմեն։ Այդ նախի արդեն գոլդերա բերել ամենք, ես ու բերել։ Իրան չեմ բերել, ես իրան չեմ բերել։ Ինձ ինչ ես բերել։ Այդ ու խաղս իրա վրան գնում է մի շող կեր գալիս։ Հա, այդ ինչ է։ Հեսա կումար հատ ու կոնվորդ եմ կանչում, մեջ ունենց հացում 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 հացում։ Ստեղ, մանդավեր, թե չէ տարում։ Հավոն էր է ջամում ութին ստեղ պտիտ է։